Եվրամիությունը նախաձեռնել է NTV, NTV Mir, Ռոսիա 1, Ren TV, Պերվի կանալ, ռուսական հեռուստաալիքները արտոնագրերից զրկելու գործընթաց, այդ մասին հայտնել է Եվրոպական միության խորհուրդը։ Որոշումը ներառված է Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների 9-րդ փաթեթում։ Հարևան երկրներում իրավիճակի ապակայունացման ուղղված Ռուսաստանի Դաշնության համակարգված ապատեղեկատվական արշավին հակազդելու համար խորհուրդը հանդես է գալիս տվյալ 4 ԶԼՄ-ների արտոնագրերը դադարեցնելու նախաձեռնությամբ, ասվում է Եվրամիության խորհրդի հայտարարությունում։ Հյուսիսային Կորեայի պետական լրատվամիջոցների փոխանցմամբ այդ երկրում փորձարկել են ռազմական հրթիռների նոր տեսակի շարժիչ, որը փորձագետների համոզմամբ կարող է դառնալ բեկումնային առաջընթաց նոր միջմայրցամաքային հրթիռներ ստեղծելու գործում։ Կոշտ վառելիքով աշխատող բարձր մղման շարժիչի փորձարկմանը ներկա է եղել Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը։ Հյուսիսկորեական հետազոտությունների կենտրոնի պրոֆեսոր Կիմ Դան Հուբի փոխանցմամբ չի կարելի բացառել, որ Փխենյանը մեկ տարվա ընթացքում կփորձարկի նաև այդ նոր շարժիչով աշխատող հրթիռը։ Հարավային Կորեայի և Միացյալ Նահանգների փորձագետների կարծիքով Հյուսիսային Կորեան կարող է առաջիկայում միջուկային փորձարկում անցկացնել։ Դա կլինի 7-րդ փորձարկումը Հյուսիսային Կորեայում միջուկային զենք ստեղծելու պատմության ընթացքում։ Խորվաթիայի ֆուտբոլի հավաքականը պատրաստվում է ֆուտբոլի աշխարհի առաջնության բրոնզե մեդալների համար Մարոկկոյի հետ վաղը կայանալիք խաղին։ Խորվատների մարզիչը Գովեստով է խոսել մրցակցի մասին։ Մարոկկոն հիշեցնում է մեր թիմը 4.5 տարի առաջ։ Ոչոք չէր սպասում, որ Մարոկկոն այդքան առաջ կգնա։ Նրանց թիմում բարձր որակներով, բարձր ոգով ֆուտբոլիստներ են, նրանք միասնական են։ Հանդիպումից հանդիպում նրանք ավելի լավ էին խաղում, դա կլինի բարդ հանդիպում, ասել է Զլատկո Դալիչը։ Խորվաթիան նախորդ առաջնությունում վաստակել է արծաթե մեդալները, Մարոկկոն արաբական և աֆրիկյան թիմերից առաջինն է, որը կարողացել է հասնել կիսաեզրափակիչ կատարում, խմբային փուլում Մարոկկո-Խորվաթիա հանդիպումը ավարտվել է ոչ-ոքի 0-0։ Ֆուտբոլի աշխարհի 2025 թվականի ակումբային առաջնությանը կմասնակցեն 32 թիմեր, այն կանցկացվի Քաթարում ավարտին մոտեցող առաջնության ձևաչափով, այդ մասին ասել է FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն։ Հիմա ակումբային առաջնությանը մասնակցում է 7 թիմ։ Առաջնությունը կանցկացվի 4 տարին մեկ անգամ, Ինֆանտինոյի համոզմամբ դրանից ստացված եկամուտը մեծ խթան կլինի սպորտի զարգացման համար։ Նա ասել է, որ FIFA-ն ենթադրում է 2022-26 թվականների ընթացքում 11 միլիարդ դոլարի եկամուտ ապահովել, բայց այդ հաշվարկում ներառված չէ 2025-ի ակումբային առաջնության հնարավոր եկամուտը։ 2026-ի աշխարհի առաջնությունը համատեղ կանցկացնեն Միացյալ Նահանգները, Կանադան և Մեքսիկան։